Չիկագոյում հուլիսի 4-ին Միացյալ Նահանգների անկախության օրվա տոնակատարությունների ժամանակ կրակոցից սպանվել էր 7-ամյա մի երեխա։ Իրականում հանցագործները նախատեսում էին սպանել երեխայի հորը, որը քրեական աշխարհի ներկայացուցիչ էր, հայտարարում է ոստիկանությունը։ His father is a ranking gang member. Նրա հայրը հանցավոր խմբի ներկայացուցիչ է, որը 45 անգամ ձերբակալվել է ու հրաժարվում է համագործակցել քննիչների հետ։ Զենքի ազատ վաճառքը լուրջ քննարկումների տեղի է տալիս։ Միայն անցած շաբաթ և կիրակի օրերին և միայն Չիկագոյում զենքի կրակոցներից սպանվել էր 10 և վիրավորվել ավելի քան 50 մարդ։ Զենքի վաճառքի ընթացակարգը դժվարացնելու ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբամայի փորձերը հակազդեցության արժանացան որոշ օրենսդիրների կողմից, որոնց կարծիքով այդ փորձերը հակասում են ամերիկյան սահմանադրությամբ նախատեսված զենք կրելու իրավունքի ապահովմանը։ Մինչ քաղաքական գործիչները խնդրի որոշում են որոնում, Չիկագոյի դպրոցականներն ու նրանց ուսուցիչները որոշել են գործել։ Նրանք հիմնադրել են ապահովապաստան ծրագիրը, որի շրջանակներում երեխաներին սովորեցնում են հակասությունները խաղաղ ճանապարհով կարգավորելու ուղիները։ 8-ամյա Դոնալդի կարծիքով մարդկանց պետք է ատրճանակները մի կողմ դնել։ Զենքը մի կողմ դրեք, բացականչում է դպրոցականը։ Դոնալդը ապահովապաստան ծրագրի 12,000 մասնակիցներից մեկն է, որոնք սովորում են բոլոր հակասությունները կարգավորել բացարձակապես խաղաղ ճանապարհով։ Զլատիցահոկ, Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։